ազդեցության տակ կամ օժանդակության։ Պարոն Հակոբյան, մի քանի հարցեր, դուք նշում եք եւ ոչ միայն դուք, այլ ընդհանրապես եւ դրսի եւ ներսի տարբեր փորձագետներ են արձանագրում, որ հայ-ռուսական հարաբերությունները, ինչպես ասած, հոգեվարք են ապրում, դարվածություն կա։ Այդուհանդերձ հետաքրքրական է ռուսաստանի նախագահի օգնականի Ուշակովի հայտարարությունը, որով նա փաստորեն բացահայտում է, որ Երևանի Բաքվի միջև խաղաղության պայմանագրի կնքման այդ սև աշխատանքը կատարվել է Մոսկվայում։ Սա գուցե կուլիսային այլ պրոցեսների մասին է նկարում, որ Փաշինյանն ամեն դեպքում երբեք էլ չի հեռացել Մոսկվայից, իսկ արտաքին քաղաքականության վերաբերյալ իր հայտարարությունները կամ իր թիմի հայտարարությունները զուտ ձևական բնույթ են կրում։ Սա մեկ հարց, և երկրորդը հաշվի առնելով, որ և երկրի ներսում, և երկրի դրսում Փաշինյանը հեծանվավարությամբ է զբաղվում, զուգահեռ այս լարվածությանը, թե տարածաշրջանի աշխարհակաղակական, արդյոք սա պետք է համարել Փաշինյանի դիվանագիտության ամենազինամոցի ամենահզոր զենքը, հեծանիվով ինչ է անելու, փրկելու է երկիրը։ Ինչ վերաբերում է Ուշակովի հայտարարությանը, ապա ես չեմ կարծում, որ այս 13 կետեր, թե քանի կետեր, որ այսպես ասենք իբր համաձայնեցված է, եւ որի շուրջ Նիկոլ Փաշինյանը սկսել է վարել իր նոր քարոշչական ուրեմնաբանը, տուրը, այսօր հայտարարում է եկեք ստորագրենք այն, ինչ որ արդեն պայմանավորվել են, չեմ կարծում, որ այստեղ իհարկե հիմնական գործը արվել է ռուսական հարթակում, որովհետև ես կարծում եմ, որ պայմանագիրը որևէ բան չի ստորագրվում, նաև այն պատճառը, որ չի արվել ռուսական հարթակում, ես կարծում եմ։ Այլ հարց է, որ ես ենթադրում եմ, որ պարոն Ուշակովը նկատի ուներ այն, որ հիմքը, ամեն ինչի հիմքը դրվել է նոյեմբերի 9-ի փաստաթղթով։ Այսինքն, ես կարծում եմ, այստեղ ակնարկվում է, որ հիմքում ամեն ինչի միևնույն է, ըստ Ռուսաստանի տեսակետի, ըստ ռուսական պաշտոնական տեսակետի, ամենաէֆեկտիվ մեխանիզմը փոխհարաբերությունների հաստատման Հայաստանի Ադրբեջանի միջև դա նոյեմբերի 9-ի փաստաթուղթն է, եւ երբ ասում է, որ սև գործը այդտեղ է արվել, նա, ես կարծում եմ, դա նկատի ուներ ընդհանուր առմամբ։ Խոսքը նորից Ռուսաստանի համար, գիտեք, որ չափազանց կարևոր է նոյեմբերի 9-ի փաստաթղթի ռեինկարնացիան, հա, այսպես ասեմ, մանավանդ բնականաբար 9-րդ կետի մասին է խոսքը, որը որ Ռուսաստանը չափազանց շահագրգիռ է, որպեսզի այն, ինչ որ այնտեղ գրված է, դա կյանքի կոչվի, որտեղ դա թերևս նոյեմբերի 9-ի փաստաթղթի Ռուսաստանին հետաքրքրող և ուղղակիորեն իրեն վերաբերող, ուղղակիորեն ոչ թե միջնորդված, ոչ թե այսպես ասենք մի քանի կոմբինացիաներով օգուտ բերող, գեոքաղաքական օգուտ բերող քայլեր, եւ Ռուսաստանը մենք տեսնում ենք, որ ատամներով կպած է այդ կետին եւ փորձում է այդ կետի իրականացումը կորզել։ Դե հիմա հարցը այս դրանում է, որ կա հիմնական այսօր հիմնական պրոբլեմը Ռուսաստանի Հայաստանի միջև, եթե շեղվենք տարբեր հայտարարություններից եւ այլը, հա, հիմքում սա է դրված, այսինքն նոյեմբերի 9-ի սկետը անում ենք, թե չենք անում, եթե չենք անում, այն մնացած հայտարարությունները, այն մնացած քայլերը, որոնք արվում է կամ չի արվում, դրանք սրահաց անցյալներն են, այսինքն չի արվում ինչ-որ մի բան, ասվում է, որովհետև չեմ անում, որովհետև դու այսինչ թվին, այսինչ կետը չարեցիր, անում եմ այս բանը, որովհետև դու էլ սա արեցիր ժամանակին, ընդհանուր առմամբ, հա, իրար սկսում են մեղադրել և շարժվում են առաջ, կամ ավելի շուտ չեն շարժվում առաջ, ընդհանուր առմամբ։ Այդպես պատճառով սա ինչ վերաբերում է Ուշակովի, հա, բանին, հայտարարության, չգիտեմ, ամբողջովին պատասխանեցի ոնց որ, երկրորդ հարցը ինչն էր, հեծանիվը, դե սրա մասին մենք շատ ենք խոսել դեռևս ամռանը, հեծանիվը դա գործիք է, PR գործիք է հիմնականում, որով ինքը ուզում է ցույց տալ ներքին լսարանին, ներքին աուդիտորիային, և առավել ևս առաջին հերթին իր սեփական լսարանին,
Իս սեփական դասարանը, եթե հավատանք սոցիոլոգիական հարցումներին, դա մաքսիմում միջև 15% է, այս վերջի ամիսներին ինչ որ հրապարակվել է, համոզել, որ ամեն ինչ օքեյ է, ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ վերահսկողության տակ է, մնացելա մի հատ բան ստորագրենք, խաղաղության պայմանագիր ստորագրենք, որին շատ մոտ ենք, որին շատ մոտ ենք, որին դեմ է Ադրբեջանը, բայց արևմուտքի երկրների ճնշման ներքո էլ էլ կստորագրենք, ու դա կլինի ամենամեծ հաղթանակը, դրանից հետո արդեն ամեն ինչ լավ կլինի, ամեն ինչ լավ կապրենք, բայց իրավիճակը այնքան վերահսկելի է ներսում, երկրի ներսում, և այնքան վերահսկելի է դրսում Հայաստանին հետաքրքրող թեմաներով, որ ասենք Նիկոլ Փաշինյանը ստեղծան օրակարգը ձևավորում է հեծանիվի թեման գցելով, ինչպես ասում են, հրապարակ այս առումով։ Մյուս կողմից, իհարկե սա զուտ քաղ տեխնոլոգիա է կամ PR, քաղաքական PR-ի տանը էլեմենտներն։ Մյուս կողմից ինքը շատ լավ հասկանում է, եւ ոչ միայն ինքը, այլ նաեւ իր վարչախմբի գլխավոր դեմքերը, որ իրենցից առանձնապես հիմա ոչ մի բան կախված չի հարասարակ։ Իրենք հաշտվել են այդ գաղափարի հետ, իրենք հաշտվել են գաղափարի հետ, որ այլևս չի լինում կերակրել հանրությանը խաղաղության պայմանագրի լեգենդով, որովհետև Նիկոլ Փաշինյանը 20 թվականից հետո, ես կարծում եմ, հիմնական իր խաղաքարտը, հաղթաթուղթը նույնիսկ ասեմ, դա այն էր, որ կար հանրային պահանջ խաղաղության ընդհանուր առմամբ, որը բնական է պատերազմից հետո, այն էլ այդպիսի պատերազմից հետո, դեպրեսիոն հասարակության կողմից խաղաղության պահանջ կար, այդ պահանջը ինքը ասեց, ես կբավարարեմ, այսպես ասենք, ոնց կբավարարեմ, դա այլ հարց է, կհամաձայնվի, չեք համաձայնվի, բայց ես կբավարարեմ այդ պահանջը, և պետք է ասել, որ դրանում իրեն օգնեց նաև այն, որ չկար այլ ընտրանքային, այսպես ասենք, խաղաղության կոնցեպտ, իրական խաղաղության կոնցեպտ, և այս առումով Նիկոլ Փաշինյանը արդեն 4 տարի շարունակ մոնոպոլիստ է խաղաղության կոնցեպտի, ինքը ներկայացնում է իր խաղաղության կոնցեպտը, ասում է, ամեն ինչ ազնենք, պրոբլեմ չունենանք հարևանների հետ, մեզ հանգիստ թողեն, շատ նման է Դավութոգլու, եթե չեմ սխալվում, իր ժամանակ էր Թուրքիայի կոնցեպտներ, ասում էր, զրո պրոբլեմ ունենանք հարևանների հետ, հա, զրո պրոբլեմ հարևանների հետ, հիմա այդ նույն բանը ըստ էության, զրո պրոբլեմ ունենանք հարևանների հետ, իրանք էլ մեզ կմոռանան, հա, մենք մեզ կմոռանան, մենք էլ մեզ մեկ ու մեջ ոնց որ ինքները ասում գժիտեղ կդնենք, հա, ու կանցնի կգնա, այս տարբերակն է, այսինքն այս պարագայում, երբ որ ինքը Իրանից ոչ մի կախված չի, դրա համար գնում էին Արցախ, հիշում եք, մեկ ամսով, երբեմն միաժամանակ բոլորը, չէ՞, երկրում չգիտեմ ով էր այդ պահին ղեկավարը, փոխ վարչապետներ, թե ով էր, այո, այս առումով ես կարծում եմ սա է տեղի ունենում, և դա շարունակվում է ընդհանուր առմամբ, կան իհարկե ածանցյալ բան էլ, եթե տեխնոլոգիաների տեսակետից ենք ասում, ասենք երբ որ ինքը գնում է Մոսկվայում էլ հեծանիվ քշում, հա, ինքը, գիտեք, այս հեծանիվի պատմությունը ես կարծում եմ իրեն իհարկե դրսի բաներն են, խորհրդատուններն են հուշել, այսինքն հեծանիվ քշելը ընդհանուր առմամբ, քայլելը, վազելը և այլը, դա արևմտյան սենց ինչ-որ բան է, կուլտուրայի նշան է ընդհանուր առմամբ, հա, մետրոյով գործի գնալ, այս ամեն ինչը բան է, շատ հայտնի է, շատ պրիմիտիվ է, բայց իր այդ հենարանի վրա ազդում է, որովհետև հենարանն էլ է այդպիսին, այս բնորոշումները, որ ես տվեցի, չեմ կրկնում, պրիմիտիվ և այլը, և այլը, հա, դա ազդում է ընդհանուր առմամբ, հիմա Մոսկվայում էլ ինքը հեծանիվ է քշում, ինքը մեսիջա իմ կարծիքով ուղարկում իր արևմտյան գործընկերներին, ցույց է տալիս արևմտյան հանրությանը, որ ես մեկն եմ էլի ձեզնից, նույնիսկ Մոսկվայում, հա, հիմա ես ստիպված եկել եմ ստեղ նստել եմ պատուհանին, չէ, հա, հյուրանոցի տապշկեքով, հա, ու բայց արանքում բանել եմ քշում, հա, և այլա, և այլա, այդ իսկ պատճառով իրանցել են այդպեսի վերաբերվում, դրա համար ասենք բանի հետ հանդիպումից առաջ, Լավրովը Միրզոյանի հետ հանդիպումից առաջ,
Հա, ո՞նց է քոչում այդ բառը։ Կվադրոբեր։ Հա, կվադրոբերների մասին է հարցնում։ Ու ասում է, սա պրինցիպի ասում է, ամենալուրջ նորությունն է ասում է։ Այսինքն, էլ ինչ խոսամ ես քո հետ։ Մենք չունենք թեմա առանձնապես խոսալու, մենք արդեն այս թեմայից ենք խոսում։ Հա, եւ բացի դրանից, իհարկե, ամեն մեկը կարա հասկանա այստեղ որոշակի ակնարկներ, թե ինչպես են այնտեղ վերաբերում Հայաստանի իշխանություններին այդ ռակուրսի մեջ կվադրոբերների։ Հիշում եք ինչ բանա կվադրոբերը, ուղղակի ես բառը մի մոմենտ մոռացա։ Դա, դա նշանակում է 4 հեկտար, հա, կառավարվող, հա։ Մենք դե ուզում ասեմ, ստեղել մենք եթե շատ խորը մտածենք, կար ուղղակի ակնարկ, որովհետև դիվանագիտության մեջ Էնել Լավրովի մակարդակի դիվանագետը, ասենք կամերաների առջև, ինքը հասկանում է, չէ՞, կամերա միացած։ Ասենք, եթե ինչ որ բան ասում է, ուրեմն պետքա կարողանաս թարգմանել դիվանագիտականից, դիվանագիտական լեզվից մարդկային լեզու։ Ես ուզում ասեմ, ոնց երբ որ դու տես նկար ես դնում այդ տապաշկեքով բանով Մոսկվայում, հա, դու նաև պետք է պատրաստ լինես, որ կարան նաև այդ ակնարկային նկարներ, որ դնում ես, այնտեղ շատ լուրջ ավելի ակնարկ անողներ կան էլի ընդհանրապես։ Բա մտածում եք ես ինքն տանն եմ։ Գիտեմ, ինձ թվում է ինքը նույնիսկ Երևանում իր տանը չի։ Եվ նկար է հրապարակվել։ Ինքը հենց հարցը նրանում է, որ եթե քաղաքականից, աշխարհաքաղաքականից թարգմանենք, ես ինչ որ մենք խոսացինք հիմա, սովորական միասենց բանտան, ռեզյումետան, այնք հենց տուն աման գալիս, վստահելի տուն, վստահելի կրիշով։ Եվ իրան թվում է, որ ոնսորդը գետել է, երկար է դրա վրա պարապել է, երկար է աշխատել դրա վրա, բայց տեղ հիմա խնդիրը նրանում է, որ մենք հիշատակեցի, չէ, որ ռեգիոնում կան նաև այլ երաշխավորներ անվտանգության, չէ, կարան որ լինեն, իրանք ոնց են դրան վերաբերվում, օրինակ նրան Ռուսաստանը, ասենք, ես օրինակ կարծում եմ, որ Ռուսաստանի և Թուրքիայի հետ հարաբերություններում սիրո շրջանը ավարտվելա, հիմա կա որոշակի ֆլիրտ։ Ընդհանուր առմամբ։ Սիրո շրջանի մեջ են մտնում ռուս-թուրքական մոնիտորինգային կենտրոնը Արցախում։ Ես կարծում եմ այդ ժամանակ, այո, ես հիմա ասում եմ, ես կարծում եմ սիրո շրջանը, այն բուրըն սիրո շրջանը ավարտվել է կամ ավարտվում է, հիմա կոնֆլիկտ որոշակի, եւ դա օբյեկտիվ է ընդհանուր առմամբ, հաշվի առնելով, որ Թուրքիայի գուցե նշանակությունը, կարևորությունը, ակտուալությունը նույն Ռուսաստանի համար Ուկրաինայում որոշակի հաջողությունների ֆոնի վրա մի քիչ նվազել է առհասարակ, և ձևավորվել են նաև այս ընթացքում այլ ֆորմատներ Ռուսաստանի մասնակցության կամ Ռուսաստանի մոդերատորության, որոնք լուրջ գործոն են դառնում աշխարհում, այդ նույն բրիքսը, շոսերը եւ այլն, այսպես տարբեր ֆորմատներ կան ի վերջո, որովհետեւ ես կարծում եմ, որ ամենամեծ անհաջողությունը Ռուսաստանի դա Ուկրաինայի հետ կռվի մեջ մտնելն էր, այսինքն թույլ տալ, որպեսզի իրեն ներքաշեն այդ բանի մեջ, երկու եղբայրական ժողովուրդների միջև, այսպես ես ասեմ, թե պետք գիտեք, Պուտինն ասում է, որ իրենք նույն ժողովուրդն են, ես չեմ ուզում այդ բանի մեջ մտնեմ, էթնիկական դիսկուսի մեջ մտնեմ, դա մեր խնդիրը չի, բայց ամերիկացիներին է ամենամեծ անհաջողությունը կամ արևմուտքի դայն էր, որ իրենց չհաջողվեց մեկուսացնել ռուսներին այդ գլոբալ հարավի երկրներից, գլոբալնի յուգի երկրներից, այսինքն իրենք կարողացավ համոզել նրանց, որ ինքը նրանց համար էլ է պայքարում արևմուտքի հետ, այդ միաբևեր աշխարհի համար, մենք դա տեսնում ենք, հա, միաբևեր աշխարհի դեմ, բազմաբևեր աշխարհ ձևավորելու համար։ Դուք վերասնք, ինչ որ շերվեցի, բայց հա, ունեք քննություն, դուք նկատում եք Թուրքիա